Եթե եւս մեկ անգամ ելույթ ունեցաք, դատարանը արդեն սանկցիա կիրառելու ձեր նկատմամբ։ Դե հիմա լսեցիք, դատարանն էլ ձեզ, նստեք, ես հիմա թույլ չեմ տալի խոսեք։ Պարոն Սարգսյան, ցանկանում եք արտահայտվել, խնդրեմ։ Ինչպես այս մի տարվա բոլոր որոշումները, այս որոշումները իմ համար անակնկալ չէր, հարգարժան դատարան, բայց մի հատ հետաքրքիր բան կա։ Դուք արդեն ամսի 30-ին խափանման միջոցի իմ հետ կապված նիստ կա, հələ 30-ին պիտի որոշենք, էլի, հիմա կողքից բոլորը անաչառ դիտորդի նոնը, դուք ասում եք օգոստոսի 2-ին արդեն որոշումը կայացրել եք 30-ին, ձեր բառերն եմ ասում, օգոստոսի 2-ին կարա Սարգսյան Արտուրը պրոբացիայի ոստիկաններ գնա ազգային ժողով, դուք արդեն, այն որ դուս եկեք ընդմիջան, արդեն 30-ի որոշումն էլ եք, հրամանն էլ եք ստացել, միանգամից հրապարակա, օգոստոսի 2-ին ոստիկաններից կգնա։ Դե շատ հետաքրքիր հարց ա, դուք էս 6 ամիս ա, խիտ եք ոստիկաններից ինձ ուղեկցում գնամ նիստի։ Եկեք էսպես անենք։ Դե ոնց անենք, ձեր ասածը գջի տեղ եք դրել, ասելով չի։ Դե ասում 30-ի նիստ ունեք, դուք արդեն որոշում եք կայացրել։ Դուք չունենք։ Ասացի ինչ էր սխալ։ Ճիշտ ասում, Եվ չեղած նիստի միջև էլ է կայացնում, այլ միանգամից